Değişelim, değişelim. Ես ակցի ատարդեպա, թելի սակարդորոս մաշտաբիտ, համակցիս որգանիզատորի արիս, հարասամթորովո որգանիզացիամ ծանը թա մոծրավովա դետամիցիս մեգովրեմ։ Համ ծանես թա մոծրավովաս թանը, էրթատ համակցիաշի մոնածիլովաս խեպուլո� Միանատ դասուրթայվիս ամսախուրը թավիս բանքանևիտ մոմիլիզացիա գողուկետա տել դասուրթայվիս խաղգտա, տարդեպա ռոգործ խետավտ վասուրթայվիտ իրինես պարգս, ես կագձել դեպա, խալեց կագձել դեպա, ես ակցիա դա զեգեցիք Իրադատ ձեստապոն շիղթեղա էխլա դասովթեղա, ռոմելից տարդեղա, բատոնի գոգի կավթարադից, մաժորիտար դեպուտադից էգիդիտ։ Ես ակցի է միջատարդեղա առամարդո կալակշի, առամետ սխադասխա Հալիցի, սոպլեպշի դա նում նախավ, դրասաց մովացերդ գավակետև, դիմա դրաց շեսած լիվելի է։ Մարդլած պծգինվալեր համարիս, ու արսեպը պսասետի դղեպի դա ես ոզդայարդի, ոզդահորի ռիցխեպշի, ոծ ռիցխի դան իցխեպա ես սոպրիո դասուպտայովիս, դղե մաչորիս արիս չարտուլի, չյենի ռայոնիս դա, չյենի կալակից, իրադատ մի առայատխել գատմով այս ակցի է դա գեկնեմ սաշվալ է բարոմ շորապնից ծիխեզը տավասուպտավով, դիս իստորի ուլի ձեգլի, ռոմելիս թիտեղուլի չու են գանիստույս, արիս սատախվանեբելի, մոսավլելի դա ռուդունեբիտ մոսապրոբի։